Ավականուն հիստի սկզբում Հայկ Մարությանը հայտարարեց երևանցիների համար կարևոր նորության մասին։ Այսօր ևս արդեն հայտարարվել է 280 լիֆտի մրցույթ, փաստացի 2022 թվականին մենք կունենանք ընդհանուր Երևանում փոփոխված լրիվ նոր 1000 վերելակ։ Այնուհետև ընդմիջում հայտարարվեց, քանի որ նիստը սկսելու համար քվորում չկար։ Իմ քայլախմբակցությունը մինչև այդ հայտարարությունը տարածել ավականու նիստը բոյկոտելու մասին։ Պատճառը ավականու և քաղաքապետի միջև քաղաքական ճգնաժամն է։ Նիստը հայտարարում չկայացած։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ավականու մի քանի անդամներ ևս ներկա չէին։ Խմբակցության ղեկավարի խոսքով Մարությանին անվստահություն հայտնելու նախագիծը համընկնում է իրենց օրակարգի հետ։ Մասնավորապես դա ներդրում այն ծրագրի տապալումներ, երբ պանու Ծառուկյանի միջնորդությամբ հանդիպում էր կայացել քաղաքապետ Արանը Մարաբական աշխարհի ներկայացուցիչների և քաղաքապետի միջև, և այդ ամենի համատեքստում մեր մոտ ձևավորվել էր այդ օրակարգը քաղաքապետի և քաղաքային գործադիր մարմնի փոփոխման հարցը։ Ավականու Լույս խմբակցության ղեկավարը նկատեց, որ նիստին չեն ներկայացել անգամ Մարությանին սատարող ավականու անդամները, որ ինձ համար առնվազն տարակուսելի է, որ չմիացած մարդիկ այստեղ չեն։ Դավիթ Խաժակյանը Հայկ Մարությանին անվստահություն հայտնելու որոշումը գնահատում է ներկուսակցական վեճի հետևանք։ Երևանի քաղաքապետի պաշտոնը քաղաքական պաշտոն է ի վերջո, և իշխող ուժը ակնկալում է, որ հենց իրենց աջակցություն պետք է ցուցաբերեր վարկանիշ ունեցող մարդը, ինչը չի արվել, և հիմա իրենք կարծես ազնիվ ասում են, որ պատճառը այս այն ներկուսակցականն է, իսկ այդ պարագայում մենք այդ ներկուսակցական վեճի մեջ անելիք չունենք։ Ավականու անդամի մանդատը վայր դնելու մտադրության մասին հայտարարած Գրիգոր Երիցյանը դեմ է Մարությանին պաշտոնանկությամբ քաղաքական ճգնաժամը լուծելուն։ Կարծում եմ, որ քաղաքական ճգնաժամը լուծելու լավագույն տարբերակը արտահերտ ընտրություններն են, և դա ամենաազնիվ և ամենաճիշտ տարբերակն է, որին այսօր իշխանությունները պատրաստ չեն գնալ։ Ինքը Երևանի քաղաքապետը խոստացավ իր և իշխող կուսակցության հարաբերությունների, հրաժարականի ու ծրագրերի մասին խոսել դեկտեմբերի 22-ին, երբ իմ քայլը խմբակցությունը կհրապարակի անվստահություն հայտնելու հայտարարությունը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։